zic că paterazmi am singură. Ընդհանրապես պատերազմը սրում է ամեն ինչ, այսինքն բարոյական կատեգորիաները առաջին հերթին, նրանք հստակեցվում են, որովհետև մարդը որպես այդպիսին կանգնում է սպանդի խնդրի առաջ, այսինքն մասնակցում է սպանդի մեջ, ինչ դրսևորում նա կարող ունենա, մարդկային դրսևորում, թե գազանային դրսևորում, որովհետև խնդիրը միանշանակ է դրված, այսինքն կամ դու կամ սա. Ես ինքս տարան եմ բանակում ու հսկայական քանակի օրինակներ ունեմ, նաև այնպիսի դրսևորումների օրինակներ, որ մարդ ինքը կոմիսար լինելով, զորքը բարձրացնելով, տանելով ռազմիճակատ, ինքը իր ավտոմատը երբեք չի աշխատացրել, իբր պահն է եկել, որ ավտոմատ պարզվել է, որ փչացած ավտոմատ, այսինքն ինքը մարդկանց հանելով ճակատ, այդ բարոյական սահմանը որպես մարդ այդպիսին չի կարողանց, այսինքն ինքը մարդասպան չի կարող, նույնիսկ պատերազմական իրավիճակում, նայք ինչ դրսևորում էր, նաև մի ուրիշ տեսակի դրսևորում կա, որ մարդը մասնակցել է այդ գործողություններում, ինչ հենց գնդում, որտեղ որ ես եմ ծառայել, ես բժշկական մասում եմ աշխատում, անքնություն ունել այդ մարդը, այսինքն այդ բոլոր սպանվածները գիշերը գալիս են, այդ մարդը չէր կարող քնել. Այսինքն ու վերջը վատ եղավ, որտեղ արդեն ծառայությունը ավարտել է մի քանի տարի անցել էր, և ես իմացա, որ այդ մարդը վերջի վերջո ինքնասպանություն գործեց. Այս դրսև, նաև տեսել եմ մի այլ դրսևորում, երբ որ հրամանատարը դառնում է տամոժնու պետ, այսինքն այլ կարգի մուտացիան էր, բայց ես լրիվ համամիտ եմ այն գաղափարի հետ, որ գիտեք, երբ որ մենք ընդհանրապես յուրաքանչյուր խնդիր մենք քննարկել որպես խնդիր, որը ծագել է հանցավոր դիլիթում, որևէ բարոյական գնահատական արդեն չի աշխատում. Այսինքն երբ որ Մաշտոց 5-րդ դարում ասում էր ներիր ինձ տերսի, պանդուխտ եմ ես հանցավոր երկրի, արդյոք 5-րդ դարից ոչ մի բան չի փոխվել մինչև հիմա, որովհետև այն հսկայական վերաբաշխումը ամեն ինչի, մեզ թվում էր, որ սա տնտեսական, այսպես ասած, չակերտյալ արժեքների վերաբաշխում է գնում, այսինքն առևտուրը տեղի ունենում և փոփոխությունները տեղի ունենում սպառողական դաշտի ոլորտում, բայց չէ, մենք տեսնում ենք, որ ամեն տարի, ամեն այս նման դեպքից հետո մենք հասկանում ենք, որ չէ, այս վերաբաշխումը, այս մուտացիաները և այս արժեքների անկումը ինքը ընդհանրական է, այսինքն չկա ոլորտ, որը որ ներառված չլիներ այս հսկայական խաղի մեջ, որի վերջը ես նորից համամիտ եմ, վերջի վերջով կարելի է բնակչությանը հասցնել այն գաղափարի, որ սկզբից բնակչությունը կհրաժարվի կառավարությունից, հետևաբար մի քայլ է, կես քայլը մնում, որ նա հրաժարվի պետականությունից, որովհետև բանակը որպես այդպիսին և բանակում ծառայող ինքը սրբազան արժեք է ըստ էության, այսինքն երբ որ մենք փորձում ենք նման կերպ վերաբերվենք և հակառակ փաստերի առաջ ենք կանգնում, այսինքն հակառակ դաշտից, հանցավոր դաշտից, ստեղ իրարամերժ հասկացությունների բախումը տեղ ունենում, այսինքն մինչև երբ մենք կարող ենք վերաբերվել սրան որպես սրբազան տարածքի և մինչև երբ մենք կարող ենք լռել, երբ որ տեսնում ենք, որ հանցագործություն է տեղ ունենում և մարդկային ռեսուրսի կորուստ, որտեղ է այդ սահմանը, այսինքն ոնց մենք պիտի դա որոշենք որպես հանրություն և ընդհանրապես ինչ պիտի անենք, որպեսզի ճիշտ մեզ դրսևորենք առաջին հերթին որպես մարդ. Այդ սա բարդագույն խնդիր է, որը հսկայական զանգված մեր հայրենակիցներին լուծում է շատ պարզ ձևով, այսինքն ասում է ճանկրուկներ հավաքել, որպեսզի պրծնի այս իրարամերժ հակասությունների դաշտից, այսինքն ինքը նախընտրում է մի այլ հակասությունների մեջ մտնել, այլ երկրում, որովհետև օտար դիրույթ է, այդտեղ ինքը պատրաստ է ամեն ինչ տանել, բոլոր զրկանքները և բոլոր անոնիմությունները, որովհետև վերջի վերջով մենք բոլորս էլ հայ ենք, վերջի վերջով ես երկրի քաղաքացի ենք, և վերջի վերջով ինչքան էլ որ բթացված չլինենք, միևնույն է մենք ծանր ենք տանում ես իրավիճակ, որովհետև վերջի վերջով մեր հայրենիքն է, չէ՞ սա։ Հարցը ձան, ես կարում ագան, սովորական ես չի դարմում չակերտավոր հավան պատի մաստով։ Երկի սովորական դարմում, սովորել ենք, նույնիսկ այն որի հիմա դիրում այս կատանը, այդ սեղանի շոր, չիշեք դեպքը, հարսնակարում,
ազդեցությունը բոլորի միջակայքը եւ այսօրվա շատ ողբալի դեր, բայց մենք արդեն կարծես կարմարել ենք եւ ես ինքս նոր նկատեցի, ասեցի սա վերջինը չի, սա հաստատ շարունակություն կունենա ու հանկարծակի ինքս էլ բռնացրեցի, թե ինչ հեշտությամբ ես ասեցի այդ բառը. Եվ ոչ ոք կներեք չդիմացավ դրա, որտեվ կարծես թե ներքուս բոլոր համաձայնվեցին, որտեվ եթե իսկապես կտրու հեղափոխական ձևով կտրու չփոխվի վիճակը, ինչ առաջարկներ ունենք? Առաջարկները ես դժվարանում եմ ասել, մեր նման երկրում, մեր երկրներում այսպես ասեմ, խաղող սրտում որևէ փոփոխություն ընտրությունների միջոցով չի կատարվում. Կա այդ մոռացանք նաև դարձա, կա երկու տարբերակ փոփոխությունների, դա կամ այն ինչ կոչվում է արաբական գարուն, որը մեր պարագայում ահավոր հետևանքների կարող է բերում, եւ այն ինչ արվում է շատ եւ շատ մեր նման երկրներում, պարզապես վերևից կտրուկ փոփոխություն է իրականացնել, հենց իշխանական բուրգում հայտնվում է այն անձնավորությունը, որը հասկանում է, որ պարզապես ժամանակ քաշելով հնարավոր չի երկիրը ղեկավարել։ Ես հակված եմ այս վերջին տարբերակի, ոչ թե որովհետև իշխանության հանդեպ ունեմ շատ լուրջ զգացողություն, երբ նկատել եմ, որ չունեմ անկախ նրանից, դա ինչ իշխանություն է, այլ որովհետև ամենարեալ, ամենապրակտիկը տեսնում եմ, եւ կա եւս մի ճանապարհ, որը կարծում եմ իշխանական բուրգում շատ շատերի համար ընդունելի է, վերականգնել սովետական միությունը, բայց այն ձևով, որով ուրեմն ոչ թե Հայաստանը մտնի Ռուսաստանի մեջ, այլ է պոյս բիզապասնիստի որ առաջ կար սոցիալիստականը, ձևականորեն անկախ երկի, բայց բոլոր հարցերը կլուծեն Կրեմլին, մենք կստանանք ժամ գազ, որի մասին հիմա բոլորը երազում են, կամ չեն ստանում, չէ, կստանանք, որտեղ ամբողջ գազի պատմությունը շատ պարզ մի պատմություն է, այդպես թմրանյութ վաճառողը սովորեցնում է և դարձնում է թմրամոլ մարդկանց, սկզբից տալիս է դոզաներ անվճար, հետո ծածր գնով, հետո երբ որ դու արդեն կպնում ես այդ դոզայից, նա վերջ գինը այսքան է, երբ 5 տարի առաջ վրացները հրաժարվեցին ամեն տեսակի ուրեմն զեղկերից գազի վերաբերյալ, ասին տվեք ամենաբարձր գինը, որտեղ պետք է աշխատել ես պարագայում, ամեն ինչի համար պետք է վճարել իր բարձր գինը, ամեն մի էժան գնի մեջ կամ մի մեծ վտանգ, թակարդ կա, ամեն ինչի մեջ, ոչ ոք հենց այնպես էժան բան չի տալիս, ուրեմն փոխարենը մի բան ուզում է, երեկեք մի րոպե դուրս գաք ես վիճակին, մենք դարերով երազել ենք անկախության մասին, եւ այլն, սուտ բան է, եկեք փորձենք դա լցնել բովանդակությամբ, որտեղ բովանդակությամբ մենք այսօր անկախությունը, մեր պետականությունը, մեր արժանապատիվ ապրելը ամեն օր մեզնից հեռացնում ենք, եւ այո, իսկապես հեռու չի այն պահը, երբ որ մենք ազգովին կվերկենանք եւ կասենք, չստացվեց, թող մեզ գան ղեկավարը, կանքի մասին խոսեցիք, հա, կանք հնարավոր է, որ